ամեն օր, երբ բացվում է առավոտը, դու սկսում ես ինչ անել, ճիշտ է մտածել, այնքան մտածելու բան կա, փող ունենալ, երեխուն ինստիտուտ տալ, վարկ, ձմեռվա կոշիկ, կամարվա շորձիկ, հարևան կնիկ, մտածում ես, վատ ապրելը վատ է, իսկ լավ ապրելը լավ, սուտ ասելը վատ է, կաշարկ տալը վատ է, ամեն ինչ գողանալը վատ է, կեղտի մեջ ապրելը վատ է, հետամնաց լինելը վատ է, մտածում ես, երբ պիտի ես երկիրը երկիր դառնա, կյանքն էլ կյանք, այ մարդսես չի լինի, իսկով ա մեղավոր, չէ, դու չէ, նրանք, հա նրանք են մեղավոր, որ կյանքը կյանք չի, երկիրը երկիր չի, հարևանը մարդ չի, աշխատածը փողը փող չի, հարսը տել խույս չի, մեղավոր են, մեղավոր են, մեղավոր են, փողերը կերել են, արունը խմել են, ջուրը պխտորել են, ֆուտբոլը կրվել են, խորովածը վառել են ու ընդհանրապես քաքի համահանել են, ու մի օր էլ չես մտածում, առանց մտածելու մերժել նրանց, քայլի, բերանդ բացի, մերժի, ճամպեկը փակի, դռները ջարդի, հրապարակում դմդմ բացրու, դեմքդ հպարտաթրու, շախով, շուխով, դուխով, պատերին տվող, ասֆալտին փռող, ջան, գնաց, հսկա ջարդող, քարվան կտրող, քաչնա, իսկ չես ուզում մտածել, կարողա մի բան այն չի, կարողա քեզ օգտագործում են, ջահանդամը մտածես, քո երազած կյանքը մոտա հպարտ երկրացի, բան չմնաց դիմացի, փողը, թանգանոց կոշիկը, պալմեկով շորտիկը, Քարդաշյանի ձախ ծիծիկը, սաղ քոնը կլինի, դու մենակ հավատա, հավատա, որ արդեն լավ ա, ինչը լավ չի, ինչը տա պակաս որ, մթնոլորտա չէ փոխվել, էլ ինչ ես ուզում այ անկուշտ, հանգիստ նստիր տեղդ, ոչ խարպահի, ու հանկարծ չմտածես, կեպկետ չանես, տանձիդ չդնես, թեման սարկացա, ում վրա որ պետք ա ժուր տվացա, հեռախոսով ասացա, մեկի գործով երկրորդը նստացա, ոպշմ սաղ քո տեղը մտածացա, խոսացացա, որոշացա, պապիկի ազիզարև, ով քեզ հետ չի, չուզողա, ծախվացա, ռեժիմից փողերը լափացա, շիզոֆրենիկ դիշովկա կոչվացա, սևա, իսկ հետո, ու հետո մի օր էլ առավոտյան կարթնանաս երագույն նասկիներով, աղքատությունը ուղեղումդ ու թավշյա մակարոնները ականջներիդ, ու ինչ կանես, էլի նորից կմտածես, մի րոպե, բա փողը, վարկը, կոշիկը, շորձիկը, հարևան կնիկը, ուրա, ինչ եղավ, փաստորեն էլի երկիրը երկիր չի, կյանքը կյանք չի, հարսդ էլ ոնց վռում ես կույս չի, ու այդ պահին հասկանում ես, որ իրանց իրավիճակից բացի, բան չի փոխվել, պուպուշ հեծանիվը սև ջիպ ա դառել, ջրի շիշպահող ազգային ժողով ա մտել, Արարատում կոկորդիլոսները թրչում են, Արարատի վրա պալտոն փռում են, մարդասպանները արդարացվում են, պլանը օրինականացնում են, մշակույթը իրանց մեջ մտցնում են, կրթությունը իրանց կյանքի խոսքով հարամում են ու դրա համար ճոխ պարգևատրվում են, զզվելի ա, իսկ ով ա մեղավոր, նրանք թե արդեն սրանք, իսկ կարողա դու ես մեղավոր, դու չէիր մերժողը, ճանապարհ փակողը, կասրուլկա խփողը, միտինգում վատացողը, եսիմուր քայլողը, հին անիծողը, ֆեյսբուքներում քֆուր տվողը, թուրքի հետ սիլիբիլիանողը, հը՞, դու չէիր գորում կորչեն նրանք, կեցես սրանք, դու չէիր ասում նրանք չլինեն ով ուզում ա լինի, դե ով ուզեց եղավ, հին աթոռ, նոր քամած, նոր քամակ, հին վիճակ, առանց փող, կոշիկ, շորտիկ ու հարևան կնոջ ծիծիկ, այ հիմա նստի ու մտածի, ինչ ես արել չմտածելով, ու մտածի ինչ ես անելու, բայց արդեն մտածելով, լավ, լավ, պարգի քնի, վաղը կխոսենք, հալաբալանի ցա, սաղ մեր էշխելքի ցա,